Если кто-то в Армении или за границей Եթե որևէ մեկը Հայաստանում կամ արտերկրում կարծում է, որ Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կստորագրի Հայաստանի հետ, առանց Հայաստանի Սահմանադատի Սահմանադրության փոփոխության, ապա դա տեղի չի ունենա։ Մեզ չի հետաքրքրում, թե գործող իշխանությունն էլ ինչ փոփոխություններ է նախատեսում կատարել հիմնական օրենքում։ Դա նրանց գործն է։ Ավելին, Փաշինյանը բազմիցս ասել է, որ ընդհանրապես անհրաժեշտ է ամբողջությամբ փոխել Սահմանադրությունը։ Մեզ հետաքրքրում է միայն մեկ դրույթ՝ նախաբանում առկա հղումը Անկախության հռչակագրին։ Իսկ Անկախության հռչակագրում կա հղում Խորհրդային Հայաստանի Գերագույն խորհրդի որոշմանը, որտեղ խոսվում է Ղարաբաղի միավորման մասին։ Հայաստանի իշխանությունները, հասարակությունը և նույնիսկ ընդդիմությունը պետք է հասկանան, որ Ադրբեջանն ունի իր օրինական իրավունքները և ազգային շահերը։ Ադրբեջանը չի պատրաստվում հրաժարվել իր ազգային շահերից որևէ խոստման, պայմանավորվածության կամ այլ առաջարկի դիմաց։ Այս գործընթացում առաջնահերթ խնդիր պետք է լինի հիմնական հարևանի՝ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը։ Выборы уже закончились. Уже буквально завтра надо начинать работать. И работа требует первым долгом налаживать отношения основным соседом, с Азербайджаном.